Երևանի քաղաքային հիվանդանոցի առաջին հիմնակարը դրվել է հեռավոր 1914 թվականին։ Քաղաքային հիվանդանոցի համար անհատույց հողատարածքեր նվիրաբերել Երևանի կոնյակի գործարանի սեփականատեր գործարար Վասիլի Շուստովը, իսկ կառուցապատմանն աջակցել էր համայն հայությունը։ Դեռևս անավարտ շինության մեջ բուժում էին ստանում ցեղասպանությունից փրկվածները, առաջին աշխարհամարտի սարդարապատի հերոսամարտի մասնակիցները։ Ավելի ուշ 1990-ականներին այստեղ էին բուժվում նաև Արցախյան պատերազմին վիրավորվածները։ 1919 թվականին արդեն պաշտոնապես բացվում է Երևանի առաջին քաղաքային հիվանդանոցի նոր մասնաշենքը, այն ժամանակ դեռևս երկհարկանի սև տուֆից սյունազարդ կառույցը։ Մեկ դար հետո այս շենքը նոր իմաստ ձեռք բերեց։ 2017 թվականին պատմությունը կրկնվեց։ Երևանի պետական բժշկական համալսարանի, պաշտպանության նախարարության և աջակցություն վիրավոր զինվորներին և զինհաշմանդամներին բարեգործական հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ սկսվեց շենքի հիմնանորոգումը։ Ամբողջությամբ Բաղդադից կառուցված շենքը բետոնապատվեց ու դարձավ աշխարհի լավագույն վերականգնողական կենտրոններից մեկը։ Եվ այս անգամ էլ այդ գործին աջակցեց համայն հայությունը։ Շենքն այժմ վերականգնողական կենտրոն է հայրենիքի պաշտպանների համար։ Այստեղ նրանք բուժվում են, կրթվում, աշխատանք գտնում, նաև ամուսնանում։ Բայց սա էլ ամենը չէ։ 2018 թվականի ապրիլի 28-ին Կալիֆոռնիայում տեղի ունեցավ Ամերիկա-Հայ բժշկական միության դրամահավաքը, որի ժամանակ հավաքված 100 000 դոլարը փոխանցվեց հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնին, վերականգնողական բուժման ամբիոնի և բժշկական գրադարանի կառուցման համար։ Տարածքը կահավորվեց Վարդանյան ընտանիք բարեգործական հիմնադրամի կողմից։ Քաղաքային հիվանդանոցի շենքն իր հարյուրամյակն այսօր դիմավորում է նորակառույց գրադարանով, Արցախի հերոս Ռոբերտ Աբաջանի անվան կոնֆերանս դահլիճով, նոր հիվանդասենյակներով և զինվորի տուն պատվավոր անունով։